Ես կարճ բոլոր հարցերին կպատասխանենք, այնպես որ բաց հարցեր չեն թողելու։ Բոլոր հարցերին եմ։ Պարոն նախարար, ատոմակայանի հետ կապված, նոր ատոմակայանի կառուցման հետ կապված կարող եք հստակություններ ասել, թե ոչ, հայտնի է, որ Հայաստանի արտգործնախարարի և Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ հանդիպումից հետո նաև խոսվեց միջուկային համագործակցության մասին, արդյոք դա ենթադրում է, որ Միացյալ Նահանգներն է մոդուլային ատոմակայաններ կառուցելու, երկաթուղու հետ կապված վարչապետը նախորդ ասուլիսին տեղեկացրեց, որ Ռուսաստանից դրական ազդակներ կան հայտնի հատվածները Իջևանի և Ախուրի վերականգնելու, արդյոք վերջնական որոշում կա Ռուսաստանի հետ, թե ոչ։ Եվ պարոն Խուդաթյան, Կապսի ջրամբարի շինարարությունը ձախողվեց, որովհետև կառավարությունը, պետությունը ընտրել էր մի կառուցապատողի, չինական ընկերության, որը չէր կարողացել շինաշխատանքներ իրականացնել, դա հիշեցնեմ Հայաստանի կառավարության ֆինանսավորմամբ և գերմանական KfW բանկի միջոցներով է կառուցում։ Այս մասով ի՞նչ նորություն ունեք, արդյոք արդեն նոր մրցույթ կա, նոր ընկերություն կա և ի՞նչ ժամկետներով շինարարությունը կսկսվի կառուցվել, պարոն Խուդաթյան, 21-26 թվականի կառավարության ծրագրով Հայաստանում խոստացել եք, կառավարությունը 15 ջրամբար կառուցել, բայց դեռ մեկ է կառուցված, երկու ջրամբար։ Նախ շնորհակալ եմ հարցի համար։ Ես տարվա որպես ամենակարևոր շինարարական օբյեկտ ավարտել ենք Վերդի ջրամբարի կառուցման աշխատանքները, ինչը իր ծավալներով աննախադեպ է Երրորդ հանրապետության պատմության մեջ։ Եթե անդրադառնամ Կապսի ջրամբարի մասով, մենք Կապսի ջրամբարի կապալառու ընկերությանը ընտրել ենք մրցութային ընթացակարգով և հետևաբար խնդիրը կապված է նաև կապալառու ընկերության հետ, իրենք օրացուցային գրաֆիկից զգալի շեղումներով են այդ աշխատանքները իրականացրել, որոշում ենք կայացրել խզել, վերանայել նախագիծը, նկատի ունեմ այն հատվածը, որը իրականացվել է, դուրս կգա նախագծից, առաջիկայում մրցութային կարգով կընտրենք այլ կապալառու ընկերություն և հետևաբար նախագծի վերանայումից հետո կկարողանամ ժամկետների մասին հստակ ասել։ Հանրային ներդրումային կոմիտեում դրական եզրակացություն են ստացել 5 ջրամբարների կառուցման աշխատանքները, դրանց մասով նախագծերը կան, առաջիկայում կմեկնարկեն շինարարական աշխատանքները և որոշակի ժամկետի խախտումներով, բայց ջրամբարաշինական մեր աշխատանքները ընթացքի մեջ են լինելու և 2026 թվականին բազմաթիվ աշխատանքներ պլանավորած է իրականացնել, շինարարական աշխատանքների մեկնարկ տալ։ Վստահ եմ, որ նաև Կապսի շարունակությունը կհասցնենք արդեն մեկնարկել 2026 թվականի ընթացքում։ Ինչ վերաբերվում է Այսինքն կառավարությունը չկարողացավ խոսքում 21-26 թվականների 15 ջրամբար կառուցելու կատարել, ճիշտ է։ Տեսեք, ես կուզեմ հետևյալ արձանագրումը անել, որ մեր կապալառու ընկերությունները ընտրվում են մրցութային կարգով և հետևաբար նույնիսկ կառավարության մեծ ցանկության դեպքում մենք չենք կարող երաշխավորել ժամկետում իրականացվող աշխատանքը և մասնավորապես Կապսի ջրամբարը կապված է կապալառու ընկերության թերացումներով պայմանավորված է։ Ինչ վերաբերվում է երկաթուղու մասով, մենք շարունակում ենք բանակցությունները ռուսական կողմի հետ և մեր ընկալումը այնպիսին է, որ ձեր նշած հատվածների մասով իրենց հետ համատեղ ենք իրականացնելու աշխատանքները, այսինքն իրենց միջոցով ենք իրականացնելու աշխատանքները։ Ինչ վերաբերում է նոր ատոմականի, ավարտական փուլում կասեմ, բայց շարունակում ենք էլի այդ ուղղությամբ, այսինքն վարչապետի հայտարարությունից հետո նաև գործողությունները էլի գնում են այդ ուղղությամբ, այստեղ նոր փոփոխություններ չունենք և ակնկալում ենք, որ չենք էլ ունենա և վերջնական որոշում կունենանք այդ մասով, բայց դեռ վերջնական որոշում չունենք։ Ինչ վերաբերում է նոր ատոմականի, 2026 թվականի ընթացքում մենք կարևոր արձանագրում և կարևոր որոշում ենք ընդունել, այն է մոդուլային ատոմականի տիպը ինչպիսին պետք է լինի, մենք այս ատոմականի տիպը ինչպիսին պետք է լինի և մենք որոշել ենք, որ ատոմականի տիպը պիտի լինի մոդուլային։ Մենք շարունակել ենք ուրեմն ուսումնասիրել մեզ տրվող առաջարկները այդ մասով, մասնավորապես և Ռուսաստանի Դաշնության, և Միացյալ Նահանգների, և Չինաստանի, և Կորեայի, և Ֆրանսիայի մասով, բայց մոդելի ընտրության հետ կապված մենք վերջնական որոշում չունենք և մոդելի ընտրության հարցը կարծում եմ կիրականացվի արդեն 2026 թվականին կամ 2027 թվականին, որպես այդպիսին շատ շտապելու անհրաժեշտություն էլ չունենք։ Կախված մոդելի ընտրությունից արդեն կորոշվի նաև որ երկրի հետ ենք իրականացնում աշխատանքը, որովհետև դուք գիտեք, որ մոդուլային ատոմականների սիստեմը որպես այդպիսին լայն տարածված չի եղել նախկինում և լրացուցիչ ուսումնասիրելու անհրաժեշտություն այս մասով կա, ինչը և մենք անում ենք։ Շնորհակալ եմ։ շնորհակալ եմ։